Արտաճանաչը մտը պելով հանդերձ բիզնեսը հարկայինին խապելու նոր ձև է գտել։ Տնտեսվարողների վերջին այդ հնարամտությունը պեկն արդեն բացահայտել է և խախտումների շարքում որակել որպես 2020 թվականի նորույթ։ Շրջանառությունը պակաս ցույց տալու նպատակով որոշ խանութներ պարզվում է, ոչ ավել, ոչ պակաս խառնում են դրամարկային սարքի ծրագիրն ու սպառողին կտրոն տալուց հետո գործարքի գինը նվազեցնում, նոր միայն առևտրի տվյալը փոխանցում են պեկին։ Իրականում տպված օրինակ 1000 դրամ կտրոնի դիմաց որոշակի ապրանք անում են մեջից եւ ուղարկում են 700 դրամ պետական եկամուտների կոմիտե։ Ըստ Կարեն Թամազյանի, խախտում կատարած ընկերությունները հայտնվել են ստուգողների մշտական հսկողության տակ։ Առաջիկայում խիստ ուշադիր են լինելու նաեւ մինչեւ հիմա 5 սերնդի ՀԴՄ-ներով աշխատողների նկատմամբ մոտ 5000 նման տնտեսվարող կա։ Սկսված տարվա մյուս թիրախը միկրոձեռնարկատերերի արտոնյալ դաշտը հնարավորինս մաքրելն է։ Օրենքի բաց թողումն օգտագործելով մարդիկ աշխատանքային պայմանագիրը լուծարում ձևակերպվում են անհատ ձեռնարկատեր ու խուսափում հարկ վճարելուց գործող սխեման օրինակով ներկայացնում է ՊԵԿ-ի վարչարարության պատասխանատուն։ Ֆիտնես ակումբը մարզչին հորդորում է, որը մարզիչը ֆիտնես ակումբի աշխատողն է, մարզչին հորդորում է, որ գրանցվի անհատ ձեռնարկատեր եւ մարզիչի ծառայություն մատուցի ֆիտնես ակումբին, որը ըստ էության աշխատանքային հարաբերություն է, սակայն միկրոձեռնարկատիրության համակարգում այդ ծառայությունը մարզիչի մատուցելը արդեն հարկ չի գեներացվում։ Ռիսկային ոլորտներն աչքի առաջ ՊԵԿ-ը նախորդ ամիսներին 14000-ից ավելի հսկողական միջոցառում է իրականացրել։ Գեր ծանրաբեռն էլ հարկային տեսուչներին արդյունքը։ Ավելի քան 1000 միկրոձեռնարկատիրության սուբյեկտ հարկային մարմնի վերլուծությունների արդյունքներով տեղափոխվել է կամ շրջարկի հարկման դաշտ, կամ ավելացված արժեքի հարկման դաշտ, այսինքն ընդհանուր հարկման համակարգ 1000 սուբյեկտների մասով ռիսկերը բացահայտվել են։ Թաքնված աշխատատեղերը բացահայտելու ուղղությամբ ՊԵԿ-ի գործը մի քիչ հեշտացել է։ Կորոնայի փուլում, երբ հարկային մաքսային է կառավարության 5 ծրագրով 9 միլիարդ դրամ աջակցության գումար բաժանել տնտեսվարողներին, շատերը հասկացան, ճիշտը հաստիքները գրանցելն է։ Դրա շնորհիվ էր, որ նախորդ սեպտեմբերին երկրում 632000 զբաղվածով բոլոր ժամանակների ռեկորդ սահմանվեց։ Հերմինե Բաղդասարյան, Լուրեր։